Եվս երկու օր անձրև, ձյուն, մառախուղ կլինի, իսկ հետո արևային օրեր են սպասվում։ Դեկտեմբերի 17-ին 18-ի գիշերը մարզերի զգալի մասում ցերեկը հատկապես Վայոց ձորում, Սյունիքում և Արցախում սպասվում են տեղումներ։ Լեռնային և նախալեռնային գոտիներում ձյան տեսքով։ Գիշերը և առավոտյան ժամերին մառախուղ է, քամին նորմայի սահմաններում է։ Օդի ջերմաստիճանն առանձնապես չի փոխվի, սակայն 17-ից հետո աստիճանաբար կնվազի։ Տեղեկանանք դեկտեմբերի 17-ին ինչ ջերմաստիճան է սպասվում մարզերում եւ այսպես Շիրակում գիշերը կգրանցվի 0-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը տաք է 0-ից 4 նիշով։ Կոտայքի լեռներում գիշերը դարձյալ 0-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը տաք է 0-ից 4 նիշով։ Կոտայքի նախալեռներում գիշերը սպասվում է 1-ից 3, ցերեկային ժամերին 5-ից 7 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը կլինի 0-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը տաք է 0-ից 4 աստիճանով։ Լոռիում գիշերը սպասվում է 0-ից 5 ցերեկային ժամերին 4-ից 8 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը սպասվում է 1-ից 4 ցերեկային ժամերին 4-ից 8 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռներում գիշերը ցուրտ է առավելագույնը 5 նիշով, ցերեկը տաք է մինչև 4 աստիճանով։ Արագածոտնի նախալեռներում գիշերը սպասվում է 2-ից 4 ցերեկային ժամերին 6-ից 8 աստիճան տաքություն։ Արարատում գիշերը կլինի 2-ից 4 ցերեկային ժամերին 6-ից 9 աստիճան տաքություն։ Արմավիրում գիշերը նույնպես 2-ից 4 ցերեկային ժամերին 6-ից 9 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռներում գիշերը ցուրտ է մինչև 5 նիշով, ցերեկը տաք է առավելագույնը 4 աստիճանով։ Վայոց ձորի նախալեռներում գիշերը սպասվում է 2-ից 4 ցերեկային ժամերին 6-ից 9 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը 4-ից 7, ցերեկը 5-ից 10 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռներում գիշերը 1 աստիճան ցրտից մինչև 4 աստիճան տաքություն, ցերեկը 2-ից 6։ Արցախում սպասվում են տեղումներ։ Գիշերը 1 աստիճան ցրտից մինչև 7 աստիճան տաքություն, ցերեկը 2-ից 10։ Արևածագը Ստեփանակերտում դեկտեմբերի 17-ին կդիտվի 8:09, մայրամուտը 17:30 րոպեին։ Ցերեկվա տևողությունը 9:21 րոպե։ Մայրաքաղաքում ժամանակ առ ժամանակ անձրև կտեղա, երեկոյան և առավոտյան ժամերին կլինի մառախուղ, գիշերը 2-ից 4, ցերեկային ժամերին 6-ից 8 աստիճան տաքություն։ Արևածագը Երևանում դեկտեմբերի 17-ին կդիտվի 8:19, մայրամուտը 17:38 րոպեին, ցերեկվա տևողությունը 9:19 րոպե։ Այնը տեղեկացնում է, որ Արագածոտնի մարզի Ամբերտ ամրոց և Քարիլիչ տանող ճանապարհները փակ են։ Արագածոտնի, Աշտարակ, Թալին քաղաքներում, ինչպես նաև Վարդենյաց լեռնանցքում մառախուղ է։ Լարսի ճանապարհը բաց է բոլոր տրանսպորտային միջոցների համար։ Ձմեռային անվադողերով երթևեկելը պարտադիր է։ Այսօր այսքանը տաղավարում Ալիս Մելիքսեթյանն էր, խաղաղ և անամպ երկինք։